Ուրեմն հայեր, շատ ուժեղ թեմա է, չելենջ։ Չելենջ, 1000 անգամ լսել եք ազգը ծաղկացնենք, ազգը ծաղկացնենք 1000 հոգուց։ Նայեք, 10-ից 12-ից տարեկանից բարձր բոլոր հայը կարա ծաղկացնի իր ազգը։ Ինչ եք անում, վերցնում եք ձեր սիրած ծառի ճյուղը, մկրատով կտրում եք ու դնում եք քաղցր ջրի մեջ, ջուր, որը կարող է սնի այդ ճյուղը։ Հենց հիմա այսօրվանից, որովհետև արդեն գարուն ա գալի։ Դնում եք ջրի մեջ, հենց սկսում է ծաղկել, մի շաբաթից դնում եք, արդեն հող եք վերցնում, լավ հող վերցնում եք, դնում եք հողի մեջ, ինչ որ տուփի մեջ, պիտակ եք կախում «Իմ երազանքի ծառը» ու տնկում եք բոլոր ցանկացած մի քիչ ուրիշ ծառերից մի քիչ հեռու մի գծի վրա գեղեցիկ։ Ոչ մի շաբաթօրյակ պետք չի, ոչ մի կազմակերպություն պետք չի։ Եթե ամեն մեկը տենց անեք 5 անգամ, ազգը նենց կծաղկանա, որովհետև երկրին պետք է նոր ծառեր, իսկ ծառեր չեն եղել երևի 70 թվերից։ Եթե լինի շատ ծառեր, կլինեն շատ ծտեր, շատ մաքուր օդ, ստեղ շատ հետաքրքիր նոր տուրիստներ կգան, զբոսաշրջիկներ ա, տուրիստներ ա, իրոք շատ ամեն ինչ կլավանա։ Սպասում եմ ձեր գործողությանը, տնկեք ծառեր։